Ներսոն Ստեփանը, այո, դեռ պատանեկան տարիներից հետաքրքրություն է դրսևորել եւ նախ անդրկովկասյան հենց մասշտաբներով համապատասխան ուսումնարանը ավարտել 30 թվականին, այնուհետև շարունակել է արդեն Ռուսաստանում կրթությունը եւ նաև աշխատանքի անցել, ընդ որում նա զորակոչվել է, ճիշտ է, կամավորագրվել է, կամավորագրվելով է գնացել բանակ, բայց կամավորագրման հանգամանքով անգամ զորակոչը տեղի է ունեցել Միներալնի Վոդիից հաշվառումով։ Այսինքն ժամանակակից Ստավրոպոլի երկրամասից է նա զորակոչվել բանակ, հայրենական այս պատերազմի ռազմական գործողություններին մասնակցել։ Դրա համար խորհրդային տարիներին շատերը չգիտեին նույնիսկ, որ նա շուշեցի է եւ որ փաստորեն խորհրդային Հայաստանում էլ է ապրել եւ նրա ավելի շատ շեշտում էր այն հանգամանքը, որ Ստավրոպոլի երկրամասից է։ Եվ հետաքրքիր է, որ այսօր նույն այդ երկրամասում բնակչության շրջանում բավական մեծ ճանաչում ունի Նելսոն Ստեփանյանի կերպարը, անգամ տեղի ռուս բնակչության շրջանում ամենաճանաչելի հերոսներից է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։